Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Տեսեք, Իրանի ընտրությունները, նախագահական ընտրությունները արտաքուստ տենց մեծ ազդեցություն կարող է չտան, որտեղ այնտեղ բաստացի Իրանի ղեկավարը դա հոգևոր առաջնորդն է, Ալի Խոմենեինն է։ Իրանց սահմանադրական կարգով իրանք տես կրոնապետություն են եւ իրանց գլխավոր ղեկավարը դա Ալի Խոմենեինն է։ Նախագահան իրանց մոտ ոնց որ վարչապետի պաշտոն լինի, հա, այսպես ձևակերպենք, բայց վտանգը գիտեք ինչի մեջ է կանոն, որ Ալի Խոմենեին 85 տարեկան է։ 85 տարեկան է, աստվածտա իրան երկար կյանք, բայց բնությունը կարող է իվանի, ինքը կարող է վաղը մյուս օրը մահանա։ Եվ ըստ էության այստեղ կարող է առաջանա պրոբլեմ։ Բանն այն է, որ այսօրվա դրությամբ երկրորդ փուլում անցել են երկու տեխնացում, մեկը այսպես ասած հոգևոր դասի ներկայացուցիչն է, Ջալիլին է, երկրորդը դա այսպես կոչված պայմանական ձևակերպենք, հա, ավելի մեղ շրջանակներն են, որոնք հոգնել են այդ հոգևոր դասի ճնշումից, բանից, եւ այլն, եւ այդ Փեշեք Շանն է, հա, այսպես ձևակերպենք, ինքը առաջարկում է ավելի լիբերալ, այսպես ասած, մոտեցումներ, ավելի թուլացում ճնշումների, եւ այլն, որը հրապուրիչ է հատկապես Իրանի երիտասարդների համար։ Հիմա տեսեք, առաջի փուլում, եթե մենք մենակ առաջի փուլով բնութագրենք արդյունքները, ապա երկրորդ փուլում Ջալլին ավելի մեծ շանս ունի հաղթելու։ Բայց առաջի փուլում մասնակցել է ընտրողների ընդամենը 40%-ը։ Եթե հասարակության ընդդիմադիր զանգվածը ոգևորվի այն գաղափարով, որ հնարավոր է Ջալլին տապալել եւ հանուն դրա կան այդ Փեշեքչյանին տան իր ձայները, եւ այդ տոկոսը հաստի մինչեւ 60%, ապա Իրանի փորձագետները կանխատեսում են, որ դրա արդյունքում այդ գործիչը կարող է հաղթի։ Հիմա տեսեք, ինչ վտանգա տեսնում, ես ինչ վտանգ եմ տեսնում դրա մեջ։ Արտակուստ ինքը ոչ մի վտանգ չի ներկայացնում մեր համար եւ կամ չգիտեմ, բանի, բայց պատկերացրեք, վաղը մյուս օրը Աստվածջանի իհարկե Ալի Խոմենեին մահանա։ Ջալլին ինքը հոգևոր դասի ամենահայտնի գործիչն է, որը պարտվում է այս մարդուն։ Բնականաբար այլևս Ջալլին չի կարա դառնա հոգևոր բանը, որտեղ եթե ինքը դառնա հոգևոր առաջնորդ, կստացվի, որ հոգևոր առաջնորդը դառնա մի մարդ, որը պարտվել է նախագահին։ Այսինքն նախագահան ապրիորի ավելի մեծ ազդեցություն ունի, քան հոգևոր առաջնորդը, որը սահմանությամբ տենց չի։ Համաձայն եք սրան դուք։ Այսինքն առաջանալն է խորը ճգնաժամ։ Ջալլին ամենաազդեցիկն է այդ հոգևոր դասի մեջ, եւ մյուսները փաստորեն պետք է դառնա մի հատ ուրիշ մարդ, որ ավելի նվազ ազդեցիկ է, բայց Ջալլին չդառնա, դա էլ ստեղ հակասությունն է գալիս։ Հասկանում եք, եւ ստեղ առաջացալու Իրանում քաղաքական սահմանական ճգնաժամի խնդիր կարող առաջանի, որը մեր համար շահավետ չի, որտեւ Իրանի ապակայունացումը լրջագույն վտանգ է Իրանից ներկայացնում Հայաստանի համար, որտեւ Հայաստանի անվտանգության մի ոտնյակը դա Ռուսաստանն է, մյուս ոտնյակը Իրանն է։ Այս երկուսն են, որ մեզ պահում են այս ծանր վիճակում։ Եթե մենք մի ոտնյակը կորցրեցինք, ես Աստվածջանի, ես նույնպես, որ մենք շատ ծանր վիճակի մեջ կարող ենք հայտնվել։ Սա իրականությունն է, դե մենք չենք կարող ազդել բնականաբար Իրանի ռուսների վրա, բայց մենք, մեզ ցանկալի կլինի, որ Ջալլին հաղթի, որտեղ Ջալլին, որ դարավ նախագահ, հետագայում Խոմենեին, որ Աստվածջանի իհարկե ինքը մահանա, իր տեղը Ջալլին կարա դառնա հոգևոր առաջնորդ, եւ այդ երկերը կարա սաուն ճանապարհով զարգանա, սա է խնդիրը։ Չէ, դեսեք, ստեղ ազնի, ոչ ազնի, բարձր Իրանի դեսպանը չի ասելի, որ այս պիտեկնացուն ավելի պատնա կամ, այդպես բան ոչ մի դեսպան աշխարհում չի ասում։ Մեկ, երկրորդը, ինքը ճիշտ է ասում, որ բոլոր տեխնացուններ Հայաստանի հանդեպ դրական են տրամադրված։ Այսինքն հակահայաստանյան տրամադրություն չկա այնտեղ, ոչ Ջալլիի մոտ, ոչ էլ իր հակառակորդի մոտ։ Հասկանում եք, չէ՞, ի՞նչն է խնդիրը, բայց ուրիշ բան։ Կապ չունի, դեսեք, Ջալլիի մայրն է ադրբեջանցի, Խոմենին էլ ադրբեջանցի։ Ալի Խոմենեի ծնողները ամբողջովին ադրբեջանցի են, հասկանում եք, այսինքն Իրանի ադրբեջանցիները դրանք Իրանի պատրիոտներ, հայրենասերներն են, պետականաստը ինքը պետականամետ ազգ է Իրանից ներկայացնում, եւ ինքը Իրանի ադրբեջանցիները Հայաստանի հանդեպ թշնամական տրամադրություններ չունեն, դա միանշանակ եմ ասում քեզ, եւ մեր ժողովուրդը պետք է իմանա դրա մասին։ Այսինքն ստեղ խնդիրը դրա մեջ չի, խնդիրը կանում է այն բանի մեջ, որ եթե հոգևոր դասի ներկայացուցիչը պարտվի և հաղթի պայմանական ասած հարաբերականորեն ավելի աշխարհիկ ներկայացիչը, հա, սենս ձևակերպենք, ապա դրա արդյունքում կարող է առաջանա հոգևոր համակարգի ճգնաժամ։ Այդ ճգնաժամը կարող է օգտագործեն Իրանի թշնամիները, եւ փորձեն քաղաքական ճգնաժամ սարքեն Իրանում, որը
կարող է պարալիզացնել Իրանի կենտրոնական իշխանությունը, որը մեզ շահավետ չի։ Այսինքն սրա մեջ է մեր վտանգը, մեր համար վտանգը դրա մեջ է։ Մեր համար վտանգը դրա մեջ չի, որ թե Իրանում ով կդառնա նախագահ, ոչ, այդտեղ բոլորն դրական են։ Մեր համար վտանգը կանեմ, որ հանգած այնտեղ քաղաքական ճգնաժամ չառաջանա, սա է հարցը։